Կրեմլի հետ իր կապերով հայտնի եւ պաշտոնական Մոսկվայի տեսակետը հանրությանը ներկայացնող ռուսաստանյան առաջին ալիքի գլխավոր քաղաքական թողարկման ընթացքում հաղորդավարը անդրադառնալով Մաքսային միությանը Հայաստանի անդամակցության թեմային նշեց, թե Երևանի ցանկությունը դառնալ միության անդամ առաջիկայում ցանկություն էլ կմնա Ադրբեջանի այդ տարածքային չլուծված հարցի Լեռնային Ղարաբաղի պատճառով։ Եվրասիական բարձրագույն տնտեսական խորհրդի նիստի ժամանակ խոսակցությունը Մաքսային միության ընդլայման շուրջ վերածվել է լարված քննարկման, քանի որ ի սկզբանե Մաքսային միությունն այն երկրների միությունն է, որտեղ կատարում են միևնույն պարտավորությունները, եւ այդ պատճառով Հայաստանի միանալու ցանկությունը պատասխանել են, որ առաջիկայում դրանք այդպես էլ կմնան ցանկություններ Ադրբեջանի այդ տարածքային չլուծված հարցի Լեռնային Ղարաբաղի պատճառով։ Այստեղ հարկ է հիշեցնել Եվրազեսի գագաթնաժողովից առաջ Մինսկում հրավիրված ասուլիսի ժամանակ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտնի հայտարարությունը Մաքսային միությանը Երևանի միանալու հարցի վերաբերյալ. Հայաստանը ունի չլուծված տարածքային խնդիր, նշանակում է Ադրբեջանի կողմից հարցեր կլինեն։ Ինչպես հասկացա, Իլհամ Ալիևը իր ղազախ գործընկերոջը արդեն տվել է նման հարց։ Մենք պետք է հաշվի նստենք Ադրբեջանի կարծիքի հետ, ասել էր Լուկաշենկոն։ Այսօր դիմեցինք Վասկրեսնե Վրեմիա հաղորդման խմբագրություն, հրապարակված տեղեկության աղբյուրը հստակեցնելու խնդրանքով, սակայն այնտեղից որևէ պատասխան չստացվեց։ Կապվեցինք Երևանում Ռուսաստանի դեսպանատան հետ, թե որքանով են լուրջ ռուսաստանյան առաջին ալիքի աղբյուրները, եւ արդյոք Մինսկում հայաստանյան պատվիրակությանը ասվել է, որ առաջիկայում Երևանը չի կարող դառնալ միության անդամ։ Դեսպանատան լրատվական ծառայությունից փոխանցեցին, թե չեն մեկնաբանում հեռուստաալիքի աղորդումը։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը ազատությանը փոխանցեց, որ Մինսկում տեղի ունեցած գագաթնաժողովի վերաբերյալ տեղեկությունը հրապարակված է Հայաստանի նախագահի եւ այլ երկրների ղեկավարների պաշտոնական կայքեջերում եւ զետեղված է պաշտոնական փաստաթղթերում, ու դա է տեղեկատվության միակ պաշտոնական ու հավաստի աղբյուրը։ Վելուցաբան Ստեփան Գրիգորյանը, ով ժամանակին եղել է Ռուսաստանում Հայաստանի ժամանակավոր հավատարմատար, իսկ հետո ՀԱՊԿ-ում Հայաստանի ներկայացուցիչը, այսօր մեզ հետ զրույցում համոզմունք հայտնեց, որ ներկայիս Ռուսաստանում բացառված է, որ երկրի գլխավոր հեռուստաալիքով ու հատկապես Մոսկվայի արտաքին քաղաքականության համար կարևոր հարցի վերաբերյալ հնչեցվի Կրեմլի հետ նախորդ չհամաձայնեցված տեղեկություն կամ կարծիք։ Երբ որ Հայաստանը սեպտեմբերի 3-ին կտրուկ շրջադարձ արեց իր արտաքին քաղաքականության մեջ, հրաժարվեց ստորագրել ասոցիատիվ պայմանագիրը գնալուց դեպի Մաքսային միություն, մենք զգուշացրել ենք, որ այս տիպի պրոցեսներում միշտ կան մարտահրավերներ ու խնդիրներ։ Ինչու մենք կայանում այդ խնդիրները։ Առաջին խնդիրը՝ դու հեռանում ես Եվրոպայից, Հայաստանը ինքը կամ ղեկավարությունը որոշում ունեց հեռանալ Եվրոպայից, ու մենք տեսնում ենք ինչ արձագանքներ են, մեզ հիշեցրեցին Եվրոպարլամենտում, որ մենք զավթել ենք չակերտներում այս ասում։ Զավթել ենք ինչ որ երկրի արևելյան գործընկերության ինչ որ մյուս երկրի տարածքը, միջդեռ 4 տարվա ընթացքում մեզ բան չէին ասում, ու հիմա եկանք Մաքսային միություն, որը կայացած չի։ Ռեալ Մաքսային միությունում դեր գնում է կայացման process-ը, ու ինչքան կտևի 10 տարի, 20 տարի, դժվար է ասել։ Պատկերացնում եք, Բելարուսը իր շահը ունի, Ռուսաստանը իր շահը ունի, Ղազախստանը իր շահը, այդ շահերը դեռ չեն համընկնել, չեն դարձել համահունչ։